Բարի սիրելի հեռուստադիտողներ, առաջին ծրագիրն է ATV ուղիղ եթերում։ Բարձր տրամադրությամբ ժպիտներով ողջունում ենք ձեզ։ Այո, բարելույս, բարի առավոտ, այսօր ուրբաթ է, մարտի 18-ը, աշխատանքային շաբաթվա վերջին օրն է եւ միանշանակ պետք է այսօրը եւս սկսել առաջին ծրագրի հետ եւ օրը ավարտել ATV հեռուստաընկերության հետ։ Ողջունում ենք բոլորիդ, արտնացեք, ովքեր որ քնած են, լավ երկար քնեք, քանի որ եղանակը այնպես ինչ տենց տրամադրող չի էլի արևը, տենց դեռ չկա եւ հուսով ենք մի քանի օր հետո, չնայած որ եղանակի կանխատեսումներով ասում են, որ դեռ այս ցուրտ եղանակը փոքրին շարունակվելու է, բայց հուսով ենք սենց վարկյանական հնարավոր է, չէ՞, դե սենց ինչ որ ուրիշ ցիկլոն գա անապատներից, սահարաններից եւ տաք կլինի։ Կարծում եմ այդպես էլ լինելու է, միանգամից է տականանալու, որովհետեւ ցուրտը ինչ որ երկար է տևում։ Բարի լույս, Ադրինե ջան։ Բարի առավոտ, սիրելիներս, բարի առավոտ նաեւ մեր հերոստատիտոգին։ Այո, հուսանք որ շատ շուտով արևը փայլելու է եւ մեզ ուրախացնելու է, մենք շատ սպասում ենք, ոչինչ մի փոքրել կհամբերենք, բայց ես վստահ եմ, Հայաստանի արևը այնքան ուժգին է, այնքան պայծառ է, այնքան փայլփլուն։ Ես վստահ եմ, չի ուշացնի իր գալուստը, այնպես որ ես կարծում եմ մարտի 21-ից հետո արդեն կոտրվելու է եղանակը, որովհետեւ իսկական գարնան մեկնարկը տրվում է հենց մարտի վերջից։ Մենք ճիշտ է բոլորը սովոր ենք նշել այն մարտի 1-ից, բայց իրականում գարունը գալիս է հենց մարտի 21-ից։ Այնպես որ դեռ ժամանակ կա, այո, 3 օր համբերում ենք, այո։ Այո, եւ ամեն բան վստահ եմ լավ կլինի, իսկ հերոստատողին հորդորենք, որ միանան մեզ, պատրաստեն համեղ նախաճաշ կամ որիցե տաքմպելիք, հիմա շատ անհրաժեշտ է այդ տաքմպելիքները, այնպես որ միացեք մեզ։ Իսկ երեխաների համար իհարկե պետք է գնել Մայրինկի Վիտալինկի այս սառնաշաքարները, որոնք պարունակում են բոլոր վիտամինները եւ իդեալական տարբերակ են ձեր երեխաների իմունիտետը տեղը պահելու համար։ Կարող եք ձեռք բերել մեծածաղ գնումներ զանգահարելով 077-04-34-36 հեռախոսահամարով։ Եվ իհարկե Մալինկի Վիտալինկին իր մեջ ներառում է այնպիսի մի մեծ խումբ վիտամինների, որոնք անհրաժեշտ են յուրաքանչյուր փոքրիկին, այնպես որ երբ որ գնում եք գնումների, շեղեք մի փոքր ձեզ եւ մտեք որևիցե դեղատուն կամ խանութներից մեկը եւ գնեք գոնե մեկ հատ եւ ուրախացրեք ձեր փոքրիկին։ Այո, հատկապես նրանք սրտիկի տեսքով են, շատ աչք շոյող ու գրավող, ես վստահ եմ երեխաներին շատ դուր կգա։ Գունավոր, գունեղ, այո, շատ եւ իրենց մուլտերոսների պատկերներով, այնպես որ։ Այո, խոսեցինք քիչ առաջ եղանակի տեսությունից, առաջարկում եմ թվերով ծանոթանանք եղանակի տեսությանը եւ տեսնենք, թե մինչեւ ուր է նվազել կամ արդյոք պահպանել այն գոնե 0 աստիճանը, որը նախորդ օրերին կար։ Դե ինչ որ տեղումներ սպասվում են, +4+6 ցերեկը, դա շատ լավ է։ Դե գիշերը մինուսը դեռ փոքրինչ պահպանվում է։ Անկախ ամեն ինչից պետք չէ շատ թեթևանալ, չնայած մեր երիտասարդությանը միևնույն այսօր էլ ես նայում եմ, այնքան թեթև են հագնված, կարծես հունիս ամիսն է, լավ, մայիսի վերջն է։ Առանց գուլպաների, ես անընդհատ նրանց ոտքերին եմ նայում, բոլորը առանց գուլպաների, ինչի ինձ էսպես սարսուռ է անցնում մարմնովս, չեմ հասկանում, դա ոնց կարելի։ Իսկ եթե դուք չեք ուզում, որ ձեր սիրելի մարմնով անցնի սարսուրը եւ նա յարթայնացած լինի եւ այսպես ունքը բարձրացած այս ողջ մեկամսյակի ընթացքում ձեզ նայի, ես առաջարկում եմ միանշանակ շատ արագ շտապել, օրվա մեջ մի քիչ ժամանակ գտնել եւ այցելել Ashley Home Store, որտեղ
կարող եք գտնել այն յուրահատուկ անկրկնելի կահույքը եւ ձեր ինտերիերի համար նախատեսված ամենագժական եւ թույն դետալները, որոնք ձեր աշխատասենյակը կամ բնակավայրը կդարձնեն այլ ավելի շքեղ եւ գեղեցիկ եւ միանշանակ ձեր սիրելիի դեմքին կհայտնվի շապիտ։ Դա Ashley Home Store-ն է։ Եվ իհարկե, եթե չունեք ժամանակ, շատ ծանրաբեռնված եք, շատ զբաղված եք, առաջարկում եմ օգտվել Ashley Home Store-ի կողմից ներկայացվող այս նվեր gift card-ից, որը ի դեպ նախատեսված է միայն Ashley Home Store Armenia American Kahuiki խանութարաններից գնումներ կատարելու համար։ Քարտը չի կարող փոխանինվել կանխի գումարով, քարտի գումարը կարող է օգտագործել մասամբ կամ ամբողջությամբ, եւ քարտը գործում է 6 ամիս ժամկետով գման պահից սկսած Ashley Home Store։ Սա տուն է։ Այո, իսկ Ashley Home Store կարող եք գնալ օգտվելով Cool Way խմբից, որը Facebook-ում արդեն շատ հայտնի է, մեծ տարածում ունի։ Ես կարծում եմ տեղյակ ես եւ վստահ եմ, ա դու քիչ առաջ նշեցիր, որ առաջին խմբակիցներից ես եղել։ Ինչ է ինձ ներկայացնում Cool Way-ը, Facebook-ում կա խումբ, որը կարող եք հենց հիմա տեսնում եք ձեր էկրաններին, կարող եք մուտք գործել, այնտեղ եւ ուղևորներն են գրանցվում եւ վարորդները։ Վարորդները ուղևորներին անվճար հասցնում են իրենց ճանապարհի վրա գտնվող որևէ հատված, իսկ ուղևորներն էլ մտնում են խումբ, գրում են թե այսինքն ժամին որ ուղությամբ են գնում, վարորդը արձագանքում է, այնուհետեւ անձնական նամակով կամ մեկնաբանություններով շփվում են, պայմանավորվում են եւ միասին կիսում են ճանապարհը անվճար, հեշտ, արագ եւ ամենակարևորը ապահով։ Այո, եւ ամենակարևոր կետերից մեկ այս ամենի այն է, որ երթևեկությունը Cool Way-ը փորձում է մաքսիմալ թեթևացնել, որովհետեւ ծանրաբեռնված են լինում, այո, առավոտյան բոլոր աշխատանքի են գնում եւ երթուղային տրանսպորտներն այո, մեծ միշտ ծանրաբեռնված են լինում, կանգառներում շատ են լինում մեր քաղաքացիները կանգնած, այս էջից օգտվելով վարորդները շատ-շատ են օգտվողները այս էջից շատ-շատ են, նույնիսկ 10,000 արդեն գերազանցել են, այնպես որ շատ արագ դու կարող ես գտնել այն հաճելի անձնավորությանը, ով նույն ուղությամբ է գնում, որով որ դուք եք գնում եւ ապահով արագ անվճար կհասցնի ձեզ այն կետը, որը որ դուք գնում եք։ Cool Way։ Հրաշալի է, ես կարծում եմ նաեւ զրուցակից կլինի լավ, եթե հաճելի այդպես մտնոլոր ստեղծվի, կզրուցես ամբողջ ճանապարհը, կկիսես այսպես ասած զրուցակցիդ հետ եւ շատ լավ տեղ կհասնես։ Ես ինքս էլ շատ կողմնակից եմ նման նախաձեռնությունների եւ հորդորում եմ հերոստատողներին, որպեսզի միանան այս հետաքրքիր նախաձեռնությանը։ Այո։ Եվ իհարկե շատ սինխրոնացված է այն։ Եվ իհարկե այսպես ասած իմ խոսքի ներքևում կնիկ դրեցին երկուսով։ Հավասար։ Եվ իհարկե բաղադրատոմսի մասին այսօրվա խոսենք, ես անապես սպասում եմ տեղեկանալու ինչ է սպասվում եւ այսօր առաջարկում եմ թեյով սկսենք, եթե դեմ չեք, մեծ սիրով իհարկե, ինչպես ես ասացի։ Սկսենք տաքմպելիքներով, այո, շատ անհրաժեշտ են հիմա տաքմպելիքները, քանի որ դեռ սառն է օդը, կարելի է։ Իսկ ուտեստի մասին ասեմ, շաբաթը կամփոփենք հետաքրքիր աղցանով, շատ օգտակար եւ այսպես շատ հետաքրքիր այնտեղ դետալ կա, որի մասին մենք երկար կխոսենք իհարկե խոհանոցում։ Կպատրաստենք աղցան, շաբաթը կամփոփենք լավ աղցանով, այնուհետեւ դե ես վստահ եմ հերոստատեղ գրի կառնի բաղադրատոմսը եւ ինձ կարձագանք են, ես վստահ եմ, եւ եկեք ողջունենք բոլոր մեր հայրենակիցներին, թե մեր տարածաշրջանում բնակվող, մեր սահմաներում բնակող եւ թե սահմաներից դուրս, այսինքն արտերկրում բնակող մեր սփյուռքահայ հայրենակիցներին, որոնք մշտապես էլի մեզ հետ կապի մեջ են, գրում են, նամակագրական կապի մեջ են եւ մենք բոլորի շատ ողջունում ենք, հուսով ենք, որ լավ եք։ Ես դուր եկալիս քո անոնսը առավոտյան բաղադրատոմսի, միշտ պահում ես ինչ որ բա, որպեսզի հետո տեղեկանանք, թե ինչ է լինելու, անհամբեր սպասում ենք իհարկե, եւ հեռուստատիտողներին տեղեկացնենք նաեւ, որ այսօր ունենալու ենք տեսահոլովակի պրեմիերա։ Այո, երաշխությունից ենք շատ խոսել, այսօր սպասում է շատ հետաքրքիր լավ զիլ համերգ, կունենք տեսահոլովակի պրեմիերա եւ կխոսենք դեմքի խնամքի, այո, այո, սիրելի կանայք, այնպես որ մնացեք հեռուստացույցի մոտ, շատ հետաքրքիր թեմայի շուրջ ենք խոսելու, իսկ այս պահին այսօր լրատվականն է մեր եթերում, դա նշանակում է, որ պետք է լինենք մաքսիմալ տեղեկացված ATV հեռուստաընկերության այսօր լրատվականի սթաֆը վաղ առավոտից աշխատում է, որպեսզի դուք լինեք ամենատեղեկացվածը։ Այսօր լրատվական վերադառնում ենք եւ շարունակում առաջին ծրագիրը։ Բարի առավոտ, սիրելի հեռուստատեսող, մենք արդեն տեղափոխվել ենք խոհանոց եւ պետք է պատրաստենք օրվա բաղադրատոմսը։ Ինչը խոսք էի տվել ձեզ, ասեմ եւս մեկ անգամ, որ պատրաստելու ենք աղցան, շատ համեղ, օգտակար, սննդարար մի աղցան, որի մեջ կա մի քանի հետաքրքիր բաղադրիչ։ Դա
Հիմա ես ուզում եմ այս ենց վերցնեմ, այսպես ենց ծույց տամ, հա, ինչ է սա։ Առեղցված։ Ինչ ծված շարժվելու է ընթացքում։ Այո, դու ճիշտ ես, ինքը այդպիսի տպավորություն է թողնում։ Ինչ ես ադրին է, խնդրում։ Ինքը շատ շատ համեղ, շատ օգտակար, սննդարար, բույս է, սա նեխուրի արմատ է։ Նեխուրը, այսինքն նեխուրը, որ բույսն է, քալաուզը, բոլորիս հայտնի քալաուզը, կանաչ պոչիկներով, որը բնականաբար ունի արմատ։ Հենց այսպես վաճառում է։ Սա նեխուրի, այո, արմատն է, շատ շատ հետաքրքիր բույս է, շատ եւ շատ հնագույն բույս է։ Հին Հռոմում, Եգիպտոսում, Հունաստանում սա շատ պատվավոր տեղ է ունեցել, այսինքն այն համարվել է նաեւ սուրբ բույս։ Ինչպես օգտագործել են ուրեմն սննդի մեջ, այնպես դեղամիջոցների մեջ եւ ինչպես նաեւ դեկորատիվ զարդարման մեջ այն ժամանակ օգտագործել են։ Մի խոսքով սրա մասին մենք դեռ երկար, շատ երկար կխոսենք, որովհետեւ ես Եթե կտրենք ինչ գույն է, սպիտակ։ Իսկ համայնը, այսինքն համայնը, այսինքն նման է լինելու բողբին գազարին։ Այո, տպավորություն է, որ այդպիսի համ պիտի ունենա, բայց ոչ, նա ունի սպեցիֆիկ շատ բույր եւ համ, ավելի շատ չգիտեմ, չեմ կարող բացատրել ինչին է նման, բայց այն կարող ենք եփել ոչ միայն, ասենք, շոքե խաշել, այլ կարելի է նաև եփել փռում, կարելի է նաև ապուրների մեջ են շատ հաճախ օգտագործում, եւ նա կարող է փոխարինել կարտոֆիլին։ Այսինքն, եթե կարտոֆիլ չեք ցանկանա օգտագործել կերակրի մեջ, կարող ենք նեխուր, բայց այնպես չի, որ ասեմ, պարկով նեխուրի արմատ է տանը դրած, եթե կարտոֆիլ չունենք, նեխուրի արմատ կօգտագործենք, դա այդպես չէ, քանի որ մի փոքր ոչ մատչելի սա ուրեմն մթերք է, եւ իմիջայլոց Հայաստանում ոչ հատ ընդունված, մենք շատ այդպես տարածված չէ մեզ մոտ նեխուրի արմատ օգտագործելը, նեխուրի արմատով ուրեմն մթերք սնունդ պատրաստելը, բայց այն շատ-շատ օգտակար է եւ շատ առողջարար։ Դե մի փոքր ավելի ուշ կսկսենք խոսել այս ամենի մասին, արի հիմա ներկայացնենք մեր գործընկերներին, այսինքն կոկո ապրանքանիշը այստեղ արկա, կոկո պրոդուկտը, որ արդեն վայ մեր կոկո պրոդուկտն է, որը մշտապես մեր կողքին է, մեր հավատարիմ ընկերն է, գործընկերն է, որը ներկայացնում է ամենաթարմ եւ համեղ հավքիթները շատ վաղուց արդեն, եւ համոզված եմ իր սպառողին ուրախացրել է նաեւ նրբերշիկների եւ հավի կրծքամասի լայն տեսականիով։ Իդեպ հավի կրծքամասի խոսելով, նախ եւ առաջ ուզում եմ ասել, որ հավի կրծքամիսը եփում է ավելի քան 6 ժամ ջրի երման կետից ցածր ջերմաստիճանի տակ, շնորհիվ դրա միսը դառնում է ավելի նուրբ եւ հյութալի պահպանելով բոլոր օգտակար նյութերը, եւ սա հնարավոր է գտնել ցանկացած լավագույն մարկետում։ Կոկո, ճիշտ ընտրությունը քո։ Այո, այո, շատ լայն տեսականի կարող եք գնել եւ վայելել, ինչը մենք էլ շատ հաճախ անում ենք։ Հիմա անդրադառնանք օրվա բաղադրատոմսին։ Սիրելիներս, պատրաստում ենք աղցան, որի համար մեզ պետք է Պոպոկ սմետան։ Այո, մայոնեզ պարագայում։ Այո, որի համար մեզ պետք է նեխուրի արմատ, իհարկե հիմքը հենց նեխուրի արմատն է լինելու, այս շատ հետաքրքիր աղցանի համը հենց տալու է նեխուրի արմատը։ Ունենք այստեղ, տեսնում եք, խնձոր, եթե նախընտրելի է կանաչ խնձոր լինի, նուր ունենք, մի փոքր սամիթ ունենք, ընկույզ եւ մայոնեզ։ Ես հիմա պետք է խնձորները կլոր շերտատեմ, այսինքն այս աղցանը պատրաստելուց հետո մենք պետք է նաեւ գեղեցիկ մատուցենք։ Կլոր շերտատած խնձորների վրա պետք է լցնենք այդ խյուսը եւ այդպես գեղեցիկ մատուցենք։ Շատ լավ, Ադինես, կուզեի, բայց ներողություն խնդրում մտածել համար, որ ասեցիր փոքր ինչ մատչելի չէ։ Այո, օրինակ սա այսքանը, հա, ինչ արժե այս չափը։ Այո, իրենք լինում են տարբեր չափերի, լինում են սրանից ավելի մեծ, լինում է այս չափի, եւ գուցե մի փոքր ավելի փոքր, բայց փոքրը քիչ է հանդիպում, սովորաբար մեծ են արմատները։ Օրինակ այսքանը ես գնել եմ 1500 դրամ, դրա, բայց սա կարելի է երկուսից երեք անգամ օգտագործել, այսինքն կիսել, մի քանի բաժնի մասերի բաժանել, բաժիններ պատրաստել, այսպեսի թողնել նույնիսկ
սառցախցիկում, այնուհետև երբ անհրաժեշտ է հանել եւ օգտագործել։ Այսինքն, եթե ուզում ես ապուրների սիրահարես, կարող ես այդպես չափաբաժիներով անել, գցել սառցախցիկ, հետո երբ որ պետք է լինում, հանել օգտագործել։ Իհարկե սառցախցիկի տարբերակը աղցանի համար մի փոքր հարմար չի լինի, որովհետեւ աղցանի համար պետք է հենց թարմ վիճակում օգտագործել, բայց ապուրների համար իդեալական տարբերակ է սառցախցիկի նեխուրը։ Այնպես որ կարելի է գոնե շաբաթական մեկ անգամ փորձել նեխուրի արմատից որևիցե հետաքրքիր մի բան պատրաստել եւ ճաշակել։ Ինչու եմ սա ասում, որովհետեւ հենց հին ժամանակներում շատ-շատ են օգտագործել, բոլորիս շատ հայտնի աշխարհի ամենահայտնի բժիշկը Հիպոկրատը իր աշխատություններում նույնիսկ գրել է նեխուրի արմատի մասին, որ սա շատ լավ, ուրեմն անձեռնամխելիություն է ապահովում մարդու օրգանիզմի համար, այսինքն ամրապնդում է դիմադրողականությունը, ամրապնդում է առողջությունը, եւ շատ դեղամիջոցների մեջ հենց օգտագործել են նեխուրի արմատ։ Եվ ասեմ, որ Աֆրոդիտեն, Աստվածուհի Աֆրոդիտեն, ասում են ամեն օր կերել է արմատի այս արմատը, նեխուրի արմատը, որպեսզի պահպանի իր գեղեցկությունը եւ երիտասարդությունը, որովհետեւ սա հենց ապահովում է նմանատիպ հետաքրքիր եւ կարեւոր բաներ, որոնք բոլորս են, հատկապես կանայք, ուզում են միշտ երիտասարդ լինեն եւ գեղեցիկ։ Եւ մի բան էլ հավելեմ, որ սա դիետիկ է նաեւ։ Այն մարդիկ, ովքեր ուզում են դիետա պահել, այն մարդիկ, ովքեր ուզում են նիհարել, սա շատ-շատ մեծ աղբյուր է նիհարելու եւ դիետա պահելու համար, բայց չվնասելով օրգանիզմին։ Հետևենք Աֆրոդիտեի եւ Հիպոկրատի խորհուրդներին եւ համոզված եմ այսօրվա բաղադրատոմս է եւ հենց շատերը մեր հեռուստատեսողներից հա արդեն հետաքրքրված կլինեն եւ համոզված եմ արդեն շուկաներում եւ մարքեթերում կփնտրեն սա, որպեսզի փորձեն մի բան պատրաստել։ Փառք Աստծո, խանութներում կա, բոլոր մեծ մարքեթներից կարող ենք սա ձեռք բերել։ Մնում է պարզապես մենք սովորություն դարձնենք այն օգտագործելը եւ իմիջալոց շատ-շատ բաղադրատոմսեր կան այս բույսով պատրաստվող, ես կարծում եմ յուրաքանչյուր մարդ ցանկության դեպքում կարող է համացանցից գտնել այդ բաղադրատոմսերը, շատ-շատ լայն տեսականի կա, թե տաքուտեսների եւ թե աղցանների։ Հում կարող ենք այսպես փորձել։ Այո, մենք այսօր հում տարբերակն ենք օգտագործելու, մենք պետք է քերիչով անցկացնենք այս նեխուրի արմատը, այնուհետև մեկ խնձոր քերիչով անցկացնենք այս արմատի հետ, խառնենք, այնտեղ նուռ ավելացնելով, սամիթ ավելացնելով, ընկույզ եւ մայոնեզ։ Այստեղ մի փոքր ինձ համար, մի փոքր այստեղ վիճելի հարցը մայոնեզն է, այսինքն այստեղ պետք է ըստ բաղադրատոմսի պետք է մածուն օգտագործել, բայց ես չգիտեմ ինչու ինքս ինձ հետ այս ներքին ադրինեն ցենց վիճաբանության հետ էր, ասում էր, որ չգիտեմ ինչի, կարծում եմ մայոնեզով ավելի համեղ կստացվի, քանի որ գիտես ինչու եմ ասում, այստեղ մենք ունենք նուր, ունենք խնձոր, երկուսն էլ թթվաշ են, եւ այստեղ մածուն, նաեւ մածունն էլ է թթվար, եւ այս թթուն շատ կգերակշռեր ինձ թվում է, ես հարմար գտա այստեղ ավելացնել մայոնեզ։ Մայոնեզը կարելի է բաղադրատոմսով էլ այնպես արված, որ հենց այս աղցանը հենց թթուել պետք է լինի։ Մի գուցե չեմ վիճում, բայց չգիտեմ, ես նախընտրեցի մայոնեզ, իհարկե մայոնեզը կարելի է փոխարինել թթվասերով կամ չափաբաժնով, մի փոքր մայոնեզ, մի փոքր թթվասեր, երկուսն էլ կլինի։ Մի խոսքով ինձ թվում է այսօր մենք մի փոքր իմպրովիզ կանենք մայոնեզով։ Այո, շատ լավ, անցնենք արդեն առաջ, մի փոքր կարող ես, եթե կարող ես իհարկե, ապա ես փորձեմ։ Ահ, փորձես, բարի, ես հիմա կեղևը կմաքրեմ, ասեմ, որ մի փոքր կոշտ կարծր բույս է, մի փոքր դժվար է իրեն կտրելը, բայց նաև հավես է, այսպես ասած, եթե ձևը գտնում ես ինչպես կտրել, ապա լավ է ստացվում, ասեմ, որ կարեն։ Կարծես արքայի խնձորը ոնց որ մաքրած լինի։ Ճիշտ է, այդ օղակները հուշում են, հիշեցնում են դրա մասին, ասեմ, որ մենք կեղևը նախապես շատ լավ լվացել էինք, այնպես որ խնդիր չունենք, բայց համոզվում եմ, որ կեղևը կարելի է պահել, դեն չնետել եւ չգիտեմ ինչու։ Կարելի է որպես հաճախ բույսերին մենք
այսպես ասած, սնուցում ենք, կարելի է մանրացնել, լցնել ջրի մեջ, հյութը դուրս տա եւ այդ հյութով ջրել բույսերը, տնային բնակարանում պահվող բույսերը, ամեն բան, այո, կարելի է եւս մեկ անգամ օգտագործել։ Ես հիմա մի փոքր կտրեմ, բայց դու բույրը զգացիր, Կարեն։ Արդ շատ ուժեղ էր։ Բավականին, այո, շատ ուժեղ գամցել բույրը։ Բավականին, այսպես սուր հոտ ունի, սուր համ ունի։ Այսինքն, իմիջայլոց ասեմ, ոչ միայն ներխուրի տերևները մենք սովորաբար գիտենք, որ թթու ենք դնում, երբ թթու ենք պատրաստում, մեր մայրիկները ներխուրի պոչերն էլ տերևներն էլ դնում են, իմիջայլոց կարել է հենց արմատն էլ թթու դնել, շատ-շատ համեղ է ստացվում, այնպես որ կարող է ոչ դառն է, ոչ կծույ է, ոչ թթու է, համել եմ փոքրինչ առնում։ Ես նեխուրի համը ինձ շատ ծանոթ է եւ հարազատ, ես շատ եմ սիրում նեխուր պոչիկները։ Աղցաններ կան, որոնք խնձորով եւ նեխուրի պոչիկներով են շատ-շատ համեղ են, ես սիրում եմ եւ այս տարբերակն էլ արտակարգ եմ։ Նույնիսկ եթե կարողանաք համոզել, հա, ձեր երեխաներին, այսպես փոքր կտոր էլ օրը մեջ մեկ անգամ եթե համոզեք նրան կուտեն, ըստիս շատ մեծ օգտակարություն կլինի, այո, որովհետեւ նեխուրը լավ է թե երիկամների համար, թե սիրտանոթային խնդիրների համար, թե աղիների համար, բոլոր օրգանների համար մեր շատ օգտակար եւ անհրաժեշտ բան է սա։ Վերջացավ, էլ ոչ մի գնում չեք անում, ոչ մի բան չեք գնում, միայն նախորը գնում։ Գոնե շաբաթական մեկ անգամ, սիրելիներ, մի բան էլ ասեմ, խանութում եթե մոտենակ աշխատողին, խնդրեք, որ այս չափը ձեզ համար, եթե մեծ է եւ գնային խնդիր կա, կարող եք խնդրել, որպեսզի կիսեն ձեզ համար եւ կեսը վերցնեք, դրա հնարավորությունը Փառք Աստծո հիմա կա, այնպես որ նեղվել պետք չի, շաբաթական գոնե մեկ անգամ կարելի է օգտվել այս հնարավորություններից։ Ես չեմ ասում, էլի չեմ ասում, որ կարող եք մշտապես օգտագործել, բայց երբեմն ինչու ոչ, կարելի է այսպիսի բան թույլ տալ։ Չասեմ շատ թանկարժեք է, որ ընդհանրապես չեն կա, ոչ, բայց երբեմն։ Նույնիսկ գազարն եմ փոքրինչ նմանեցնում, իհարկե ոչ այն քաղցությունը, ոնց որ գազարն, բայց դե բանջարեղեն է ամեն դեպքում։ Եվ մի բան ասեմ, Կարեն, դու ասացիր երեխաներին ոնց կարող ենք անել, որպեսզի նրանք մեկ-մեկ ուտեն, կարելի է ֆրի պատրաստել, կարտոֆիլի ֆրի փոխարեն։ Կարելի է այսպիսի ձողիկներ կտրատել, ոնց որ երեխաները հավատա չեն էլ հասկանա սա ինչ է։ Թաթախեն որևիցե պաքսի մատի մեջ, այսպես հետաքրքիր մի փոքր համեմեն եւ այդպես բուսայուղի մեջ տապակեն եւ այդ մեզ է թվում, որ հիմիկվա երեխաները բան չեն հասկանում։ Չեն հասկանում։ Մենք միգուցե չհասկանանք, բայց երեխաները կհասկանան։ Արդեն ստաժավոր հայրիկ է, բայց հələ մի հատ պատմի տեսնեմ ձեր գործերը ոնց է, գիշեր քնում եք։ Շատ լավ ենք, այո, շատ լավ։ Փարքաստուն արդեն այսպես ասած անցել ենք այդ ամենի միջով, սովորական է դարձել մեր համար։ Ոչ նեղվում ենք, ոչ էլ, չնայած ոչ նեղվում ենք ասելով, այսինքն ես քնած եմ լինում, ես չեմ նկատում այդ ամենը, ինչը չեմ հասկանում, հետո ես գիտես, բայց խելոք է մեր Նարեկը, հլա ասա, չի լացում, ուտում, քնում, դե իր այդ շրջանն է, ուտում, քնում, այդպես շան է դեր, դե բայց նորմալ է, իր այդ շրջանում է երեխեն, տղավարի է պահում իրեն, ավելի ինչ-որ նեղություն չի տալիս, համեստ, շնորհքով ապրես, Նարեկ ջան, դու ուժեղ տղա ես, հեսա շուտ մեծանալու է, ես գիտեմ, բերելու ես էստեղ, մենք իրեն հետ զբաղվելու ենք, մենք շատ սպասում ենք այդ պահին, որ մեր բալիկը գա մեզ մոտ հյուր։ Այո, թող բալիկները շատանան, մեր տղավարում էլ շատ բալիկներ վազեն։ Այո, շատ։ Ընդհանրապես թող բալիկները շատանան, որովհետև բալիկները մեր ուրախությունն են ու երևի թե, այո, մեր ապագան եւ այս ամենի, այս դժվարությունների ու վատ կետերի մեջ, երբ իրենց տեսնում ես, ամեն բան քո մեջ փոխվում է, ասում ես, հույս կա դեռ ապրելու։ Դեռ լավ, ինչով ես կարող եմ օգնել, կարող եմ մի բան ես անել, թե Կարեն, դեռ չեմ շտապում խնձորի գործողությունները անել, որովհետև գիտենք, խնձորը պարունակում է երկաթ եւ շատ շուտ է սևանում։ Այսինքն ամենավերջում երևի։ Այո, երևի թե ամենավերջում։ Ես ընթացքում նուրը կհատիկավորեմ, ես պետք է հատիկավոր նուր, չեմ ուզի, որ դու զբաղվես դրանով, դա հենց ես կանեմ, ինչպես նաև նեխուրի ընթացքը, ընթացքով ես կզբաղվեմ, պետք է մաքրել ամբողջ կեղևը եւ քերիչով անցկացնել։ Առայժմ երևի թե այսպես թեթև նախապատրաստական աշխատանքներ են։ Քիչ ավելի ուշ արդեն մանրամասը ընթացքը, ես ամբողջ քերիչով կանցկացնեմ, ինչ որ պետք է, կպատրաստեմ, հետո արդեն խառնելու ընթացքը հերոսադիտողի հետ միասին
կշարունակենք, բայց ասենք, որ միանան մեզ անպայման, գրի առնեն բաղադրատոմսը, եթե չեն հասցնի, ապա հետևեն մեր էջերին։ Այո, շատ հեշտ հասանելի, ամենակարևորը առողջարար բաղադրատոմս առաջարկել Ադրինն այսօր մեր հեռուստայի տողի համար։ Մենք քեզ չենք խանգարի, դու կարող ես հանգստանալ քո աշխատանքը, այս պահին հայտարարում ենք միջում, այո։ Մենք դեռ ես ինչպես հասկացա, մենք դեռ շատ ենք խոսելու այս ամենի մասին մեր եթերի ընթացքում, իդեպ շատ համեղ էր եւ պարզապես այսպես կարելի է փորձել։ Այո, վիտամին ամբողջությամբ։ Կովաստ մեր եթերում ինչից հետո կվերադառնանք եւ կշարունակենք։ Բարի առավոտ եւս մեկ անգամ սիրելի հեռուստադիտողներ, շարունակվում է առաջին ծրագիրը եւ շարունակում ենք խոհանոցից։ Եկել եմ Ադրինեի կողքին, որովհետեւ շատ յուրօրինակ աղցան է այսօր նա պատրաստում, տեսնենք ինչով կարող եմ օգնել։ Մեծ սիրով ես քեզ հանձնարարություն կտամ, Սոնա ջան, եւս մեկ անգամ ողջունեմ ես էլ մեր շատ սիրելի հեռուստատողին, ասեմ, որ միացեք մեզ, այսօր շատ հետաքրքիր բաղադրատոմս ենք պատրաստում, աղցան, որի մեջ ներառվում է նեխուրի արմատ։ Ես ավելի էսպես փորձեցի ուշ զբաղվել այս գործով, որպեսզի եւս մեկ անգամ մեր հեռուստատողին ցույց տամ եւ ասեմ, որ սա շատ համեղ եւ օգտակար բույս է, որը կարող ենք երբեմն, եթե չասեմ շատ հաճախ, ապա երբեմն օգտագործենք։ Ես քիչ հետո քեզ կխնդրեմ, որպեսի մեկ խնձորը կեղվազր քես եւ էլի քերիչով անցկացնես։ Ես այս ընթացքում միայն հասցրեցի նուրը հատիկավորել, ինչը որ էլի ժամանակատար է, այո։ Շատ լավ, ես հիմա իհարկե խնձորը մեկ խնձորնա պետք քերիչով անցկացնել։ Այո, մեկ խնձորը, երկուսը ձևավորման համար կպահենք, որովհետև ես սկզբում նշեցի, որ կլոր շերտեր ենք, այսպես կտրատելու են կլոր շերտերով եւ հենց այդ խյուսը, այդ աղցանը խնձորների վրա լցնելով այդպես մատուցելու ենք։ Հասկացա, ես բաց էի թողել փաստորեն այդ պահը, մեկ խնձորը պետք է քերիչով անցկացնել։ Սակայն մինչ այդ ամենը մենք այստեղ կկազմակերպենք, առաջարկում եմ մի լավ երաժշտություն այս պահին դեսենք, այնուհետև վերադառնանք եւ շարունակենք։ Ահա, վերադարձանք խոհանոց, շարունակում ենք, Ադրինեն ավարտեց քերիչով անցկացնելու իր process-ը, ես այո կշարունակեմ իհարկե խնձորի տարբերակով։ Եվ ես մեկ անգամ հիշեցնեմ բաղադրատոմսը։ Անպայման հիշեցնենք, մեզ պետք է նեխուրի արմատ, մեզ պետք է խնձոր, նուր, սամիթ, ընկույզ եւ մայոնեզ։ Սիրելիներս, մայոնեզը վերջում պետք է, այսպես ասած, համեմենք մայոնեզով, բայց դուք կարող եք մայոնեզը փոխարինել թթվասերով կամ մայոնեզ թթվասեր միասին, կամ թե կարող եք ընդամենը մածուն ավելացնել այս ամենին, նաև կարելի է ինձ թվում քամած մածուն, քամած մածունով էլ կարծում եմ համեղ կստացվի, բայց դե մենք նախընտրել ենք այսօր օգտագործել միայն մայոնեզ։ Ահա, ես քեզ խնձորները կփոխանցեմ, դու կարող ես հենց այդ ամանի մեջ, այո, կարող ես քերիչով անցկացնել։ Եվ ինչպես ես նշեցի, նեխուրը ունի շատ-շատ հատկություններ, շատ կարևոր հատկություններ, մեծ վիտամինային պաշար, եթե հնարավորություն լինի, երբեմն գնեք եւ վայելեք, այն իմիջալոց հակաստրեսային միջոցել է, ասում են, եթե այդպես ստրեսի մեջ ես, կարող ես նեխուր օգտագործել եւ այդ վիճակից կարելի է դուրս գալ։ Այնպես որ շատ-շատ օգտակար հատկություններ ունի։ Որքան ժամանակներս ես միտեղ կարդացի, որ գիրք ընթերցելն էլ հակաստրեսային միջոց է, եթե բարբերաբար օրվա մեջ կոնկրետ օրինակ, չգիտեմ, 6 էջ կարդում եք, բայց ամեն օր պարտադիր, դա նվազեցնում է ստրեսը։ Ստրեսը, բայց ինձ թվում է գրքի ընտրությունը պետք է ճիշտ լինի։ Միգուցե գիրքը, գրքեր կան, պատմություններ կան, այո, որ ստրեսը ավելացնում է, այնպես որ գրքի ընտրությունը պետք է այդ պարագայում պետք է ճիշտ լինի։ Այո, լինի երևի թե ռոմանտիկ, լիրիկ ինչ որ մի բան, որ կարողանա քեզ այսպես կամ կատակերգություն, այո, որ մտքերդ հաստատ ցրի։ Դե այդ պարագայում կարելի է նաև ֆիլմեր էլ դիտել։ Ես օրինակ փորձում եմ երբեմն, երբ ստրեսային վիճակ է, այդպես կոմեդիա դիտել, որպեսզի մտքերս իսկապես շեղվեն եւ մի փոքր տրամադրությունս բարձրանա։ Հարասրակ եղանակը մեզ ամբողջությամբ թողնում է, որպեսզի կամ ֆիլմ դիտենք, կամ ինչ-որ գիրք ընթերցենք, որովհետեւ
Այո, ես անընդհատ նայում եմ այս նախուրի արմատին ու զարմանում եմ բնության հրաշքների վրա, թե ոնց կարող է բնությունը նման բաներ հրաշքներ ստեղծել, այսինքն այս գործվածքը, որ արմատները մտել են իրար մեջ ու այսպեսի հետաքրքիր, այո, ինչ որ կենթանու է նման, ինչ որ ձեռքերի, ոտքերի է նման, որ կարելի քիչ առաջ ասած ինձ թվաց հենց հիմա պիտի ինքը շարժվի։ Ու այսպես հետաքրքիր բաներ, ասեմ, որ նեխուրը հովանոցային բույս է, նա ունի 20 տեսակ, այս տարբերակը շատ այսպես հետաքրքիր է եւ տեսականի ունի, 20 տեսակ ունի, իհարկե մեզ սա է միայն ծանոթ, շատ ծանոթ չենք մնացած տարբերակներին, բայց այն, որ նաեւ համարվում է դեկորատիվ, ուրեմն բույս, դա հին ժամանակներում շատ տարածված եւ ընդունված է եղել, եւ ասեմ, որ Ռուսաստան մուտք է գործել նեխուրի արմատը, Եկատերինա II-ի օրոք, նրանք սկզբում շատ ավելի շատ որպես դեկոր են օգտագործել, այսինքն շատ որպես սննդի մթերք այդքան չեն օգտագործել, այլ որպես դեկոր, բայց հետո գիտնականները այո, չեն եղել, եւ այնուհետեւ գիտնականները, երբ արդեն ուսումնասիրել են, հասկացել են, որքան կարեւոր է նրա, ուրեմն, առկայությունը մեր օրգանիզմի համար եւ սննդակարգումը, ապա սկսել են հետո առաջին հերթին սկսել են դեղամիջոցների մեջ օգտագործել, հետո նոր արդեն մտել է սննդակարգ։ Դոլի գունային համադրությունն էլ շատ։ Այո, ես կարծում եմ, այո, շատ գեղեցիկ է լինելու։ Մայոնեզն էլ, քանի որ նման գույնի է, էլի կպահպանի այս ամբողջը, եւ ինձ թվում է շատ լավ կլինի ամեն բան։ Ես սամիթը հիմա կտրատեմ, կտրատենք, իսկ ընկույզը եւս պետք է մանրացնել, թե զարդարել։ Այո, ընկույզն էլ պետք է մանրացնենք, մի երկու հատ այո, կարելի է թողնել, այնպես եւ սամիթի ճյուղը կարելի է թողնել զարդարանքի համար, այնպես որ շատ գործ չի մնացանելու, բայց շարունակությունը հետո։ Այո, այս պահին կմիանանք այսօր լրատվականի մեր գործընկերներին, կծանոթանանք ժամի ամենաթարմ լրահոսին, այնուհետև կվերադառնանք ու կշարունակենք առաջին ծրագիրը։ Առողջության բանաձևերներ մեր եթերում, առաջարկում եմ մշտապես հետևել այս էջին, որովհետև այդտեղ մասնագետները խոսում են առողջության վերաբերող շատ կարևոր հարցերի շուրջ եւ տալիս են շատ ճիշտ եւ տեղին պատասխաններ եւ խորհուրդներ։ Այո, եւ առողջության չափ կարեւոր է նաեւ հարմարավետությունը, կարծում եմ, Կարեն, ինչ կասես։ Այո, հարմարավետության մասին խոսելիս միանշանակ միանգամից այսպես պատկերացնում ես Էշլի Հոմսթոր, որովհետեւ Էշլի Հոմսթոր այսքան երկար տարիների ընթացքում կարողացել է հասնել այն ամենին, ինչ որ կա հիմա, եւ եթե մտածում ենք լավագույն կահույքի մասին, եթե մտածում ենք որակյալ կահույքի մասին, եթե մտածում ենք ամենաթույն եւ կրեատիվ կահույքի մասին, միանշանակ պատկերացնում ենք Էշլի Հոմսթոր խանութը, իդեպ գործում է 3 խանութ, որտեղից կարելի է գտնել ամենաթարմ եւ ամենանոր տեսականին, եւ ամեն անգամ համալրվում են զեղչեր, անակնկալներ, ամեն ինչ իր հաճախորդների համար։ Եվ իհարկե, եթե դուք շատ ծանրաբեռնված եք եւ զբաղված եք աշխատանքի բերումով, միգուցե չեք հասցնում այցելել այդ խանութ սրահներից որևիցե մեկը, պարզապես կարելի է գնել պատվիրել արցանց իհարկե այս նվեր gift card-ը, որը նախատեսված է միայն Ashley Home Store Armenia ամերիկյան կահույքի խանութ սրահներից գնումներ կատարելու համար։ Քարտը չի կարող փոխարինվել կանխիկ գումարով, քարտի գումարը կարող է օգտագործվել մասամբ կամ ամբողջությամբ, եւ քարտը գործում է 6 ամիս ժամկետով գնման պահից սկսած։ Facebook-յան, Instagram-յան edge-ը Ashley Home Store-ի մասշտաբես թարմացում են, կա այնտեղ նոր տեսականին, եւ իհարկե կարող եք այցելել www.ashleyhome.com-ը, կայքը, որտեղ բոլոր մանրամասները կան։ Ashley Home Store սա տուն է։ Այո, եւ այնտեղ կգտնեք այն հետաքրքիր աքսեսուարները, որոնցից մեկը հիմա ձեր էկրանին տեսնում եք եւ որոնք ես այդքան շատ եմ սիրում։ Այցելելու համար էլ առաջարկում ենք օգտվել Cool Way խմբից, որը Facebook-ում կա։ Այստեղ մեզ մոտ ցուցադրված է նաեւ հիմա քիչ անց էկրանին կտեսնեք, ահա, կարող եք մտնել Cool Way խումբ Facebook-ում, այնտեղ շատ բարի մարդիկ են եւ ուղևորները եւ վարորդները։ Ուղևորները կարող են գրել իրենց հարմար ժամանակահատվածը A-կետից B-կետը տեղափոխվելու համար եւ մի բարի վարորդ կարձագանքի անպայման, եւ եթե նույն ճանապարհի վրա է, անպայման կվերցնի եւ կտեղափոխի անվճար, ապահով, արագ, հեշտ ընթացքում էլ միասին կզրուցեք, կընկերանաք եւ կթեթեվացնենք տաքսիների գործը ու կհեշտացնենք ձեր կյանքը։ Cool Way լավագույն խումբը, որը առաջարկում ենք, որին շատ արտիստներ արդեն միացել են։
Այո, մեզանից յուրաքանչյուրն է օգտվում է Coolway-ից եւ եթե ուզում եք հաճելի զրույցով շատ արագ ապահով անվճար եւ ամենակարևորը թեթևացնելով համար երթևեկությունը, միանշանակ կարելի է օգտվել Coolway-ից, որովհետեւ ձեզանից ոչ մի բան չի պահանջվում։ Ընդհանրապես պետք է գրել, որ այս կետից տեղափոխվում եմ այս կետը, ով է գնում այս ուղությամբ, խնդրում եմ արձագանքեք եւ համոզված եղեք շատ արագ, կարձագանքեն տարբեր վարորդներ, տարբեր դեմքեր եւ ամենակարևորը շատ թույն դեմքեր, որովհետեւ Coolway-ը ամենաթույն գժական խմբերից մեկն է։ Այո, այս պահին կլինի կարճատև գովազդ մեր եթերում, քանի որ մեր հյուրն արդեն եկել է, սպասում է մեզ, գովազդից հետո կողջունենք եւ կունենանք տեսալվակի պրեմիերա։ Գովազդ մեր եթերում։ Վերադարձանք խոհանոց, Ադրինեն մի հատ տեսեք ինչ է այստեղ արել, հրաշքներ է գործել, պարզապես վերջացրել է այսօրվա յուրահատուկ աղցանի պատրաստումը, զարդարել է 10-ից 1 միլիոն։ Այո, ֆրես։ Տեսքը ֆանտաստիկ լավն է։ Եվ իհարկե մեր խոհանոցը ամբողջական եւ գեղեցիկ եւ համեղ չէր կարող լինել առանց մեր գործընկերների կոկո պրոդուկտը, որը ներկայացնում է ամենահամեղ, թարմ եւ անկրկնելի հավքիթները, որոնք վաղուց արդեն տեղ են գտել լավագույն մարքեթներում եւ իհարկե ամենահամեղ նրբերշիկներ ու մսի տեսականի լայն եւ խոսելով հավի կրծքի մասին, պարզապես մատիկները թեթնես ուզում մտես, մտեք լավագույն մարքեթները, գտեք կոկո պրոդուկտը, կոկո ճիշտ ընտրությունը քո։ Գեցես, այո, ճիշտ ասացիր եւ իհարկե ներկայացնենք նաեւ Մալինկի Վիտալինկի այս համեղ վիտամինային սառնաշաքարները, որոնք մի ամբողջ վիտամինային խումբ են պարունակում, կարող եք ձեռք բերել մոտակա տեղատներից եւ շուտով նաեւ խանութ սրահներից, այնպես որ այցելեք եւ գնեք ձեր բալիկների համար այս հետաքրքիր փաթեթավորումով սառնաշաքարները եւ իհարկե նշենք, որ այս մեծականակ գնումների համար կարող եք զանգահարել էկրանի վրա նշված հեռախոսահամարով 0734 34 36 6 Մալինկի Վիտալինկի։ Եվ իհարկե ես էլ անդրադառնամ օրվա բաղադրատոմսին, միգուցե կային մարդիկ, ովքեր չհասցրեցին հասկանալ, թե ինչ կատարվեց այս աղցանի հետ։ Մենք օգտագործեցինք նեխուրի արմատ, խնձոր, նուր ընկույս, համեմեցինք մայոնեզով եւ մի փոքր շաքարավազով, այնտեղ ավելացնելով սամիթ։ Ես խնձորները կլոր շերտատեցի, այնուհետեւ վրան դրեցի այս համեղ աղցանը եւ այսպես մատուցեցինք, կարծում եմ գեղեցիկ է եւ իհարկե համի մասին ինձ թվում մե խոսք լինել չի կարող, որովհետև համեղ է։ Այո, Կարենը կփորձի ճամսիմը, ես ամբողջովին կփորձեմ։ Շնորհակալություն, որ առավոտը սկսեցիք մեզ հետ աշխատանքային շաբաթվա առավոտը ամփոփում են միասին ձեզ մաղթում ենք լավ հանգստյան օրեր։ Պրոդուկտիվ շարունակեք այսօրվա օրը երեկոյան Friday night արեք, հետո լավ հանգստացեք, հաջորդ շաբաթ անպայման կհանդիպենք։ Այո, եւ մեր շատ սիրելի թանկագին հավատարիմ հեռուստատողին ասում ենք շնորհակալություն, մեծագույն շնորհակալություն, որ ամբողջ շաբաթ մեզ հետ եք լինում եւ գրում եք, ես երեք շատ երկար մեր հավատարիմ հաճախորդ ներողություն։ Հեռուստադիտողների, այո, հետ շփվում էի, գրում էի եւ այսպես մեծ բավականություն ու հաճույք է ստանում, այնպես որ շնորհակալ ենք, որ մեզ հետ եք, շնորհակալ ենք, որ մշտապես ձեր բարի մաղթանքներին եք ուղարկում մեզ։ Լավ, մնացեք, կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Լավ եղեք։